Մարմարիկ գետում հայտնաբերվել է 2 տարեկան Տիգրանի մարմինը։ Ավրորա Նյուզի փոխանցմամբ այս Երեխեք ջան, այդ լուրը ինձ շատ տխրցրեց, շատ նեղացրեց։ Առաջինը ուզում եմ ցավակցեմ ծնողներին, բայց ես պիտի ասեմ իմ միտքը, ինչ որ մտածում եմ, ուզում եք քարով տվեք, ուզում եք, ինչ ուզում եք ասեք։ Ես պրոստը չեմ հասկանում մայիսի 4-ից այդ երեխեն, որ կորել էր, պուջուր երեխեն, որ ասենք թե վազում էր, չէր վազում, թե ասենք ուժեղ էր քայլում, չէր քայլում։ Եթե պուջուր քո որ հետ, 4 տարեկանի հետ գնում էր դեպի տուն, պուջուր Տիգրանիկը շեղվել էր մի ուրիշ վայր։ Ես չեմ հասկանում փոքր քույրիկը ոնց չի եկել տուն, ասել մամա սենց բան ա ելել, չասել, որ կորել ա եղբայրը։ Էդ ինձ շատ ա մտքերի մեջ գցում առաջի օրվանից։ Ու առաջի օրվանից, որ պսիխոլոգները չեն խոսացել, երեխուց ոչ մի բան չեն հարցրել, որ իմանան իր աղբերիկը ուր ա։ Խի եմ էդի ասում, որովհետև ես էլ եմ պուճուր ելել, ես էլ եմ իմ պուճուր աղբորս հետ ման եկել, եթե մեր մեջ մի բան ա ելել, մենք պատասխանատու ենք ելել։ Թող իմ աղբերը չէր կարում քայլել, բայց եթե իմ աղբերը ընկել էր փոսը, մենք գոռում էինք, մամա, մամա, ապերիկը փոսում ա։ Հասկացնում էինք, թող 3 տարեկան էի դաժե։ Բայց չեմ հասկանում, այսքան ժամանակ այդքան էքստրասենսի, այդքան չգիտեմ ովքեր են, якобы ուժեղ չգիտեմ ովքեր էին, ասում են երեխեն ստեղ ա, երեխեն տեղ ա։ Ավելի լավ էր դուք պուճուրին հարցնեիք, ապերիկը ուր ա։ Ու մի բան էլ հարցնեմ, ոնց կարան պուճուր երեխուն գետնի տակից հանեն, երեխեն մայիսի 4-ից մինչև հիմի, էդ ոնց ա, 4 օրից հետո պիտի երեխուն բարձրացնեի վերև։ Պուճուր երեխուն, ինչ եք ասում, значит, մի բան գետնի տակին պահում էր, ու այդ երեխու ինչ որ մի հատ բերանը, այդ երեխուն ինչ որ մեկը նիչայնի պրոստը բան արել, խփել ա, երեխեն մահացել ա, ու ուզել են հատը տենց փախցնեն այդ ամեն ինչը աչքի դեմքից ու երեխուն տենց կոխել են գետին տակը։ Ու վադալազները որ հանել են, շատ մերսի, ձեր ցավը տանեմ, ձեր գործը շատ ուժեղ գործ ա։ Իսկ ծնողներ ջան, կյանքում մի թողեք ձեր պուճուր երեխեն, թե 4 տարեկան ա, թե 5 տարեկան ա, ինչ որ ռեսպոնսաբլ լինի, ինչ որ ատվիչատ անի 2 տարեկան երեխու համար։ Որովհետև իրա խելքը 4 տարեկանի խելքը ինչ ա։ Ես կյանքում չեմ թողնի իմ երեխեն 4 տարեկանի, ինչ որ իմ 2 տարեկան երեխուն նայի։ Ստեղ ասում են, որ ծնողներ զգուշ եղեք, որ կարող եք դուք թողնել ձեր երեխոցը, սենց դաժե հարևանի տունը գնա։ Ես չէի թողնի, կյանքում չէի թողնի։ Ինձ կներեք, բայց ճիշտ եմ ասում։